Հայ առաքելական Սուրբ Եկեղեցու Վիրահայոց թեմի Ջավախ կընդհանուր առաջնորդական փոխանորդությունում կրոնների միջև էթնիկ հարաբերությունների կենտրոնի նախաձեռնությամբ տեղի ունեցավ միջեկեղեցական կոնֆլիկտներին վերաբերվող հարցերի մասին քննարկում։ Կանոնական իրավունքի փորձագետ աստվածաբան Վլադիմիր Նարսիայի և հակամարտությունների հարցերով փորձագետ Պահատա Զաքարեիշվիլու հետ հարցազրույցի էին հրավիրվել Սամսխե Ջավախեթիի տարածաշրջանից վրա Սուղափար եկեղեցու, հայ առաքելական եկեղեցու և կաթոլիկ եկեղեցու հոգևոր հայրեր, լրագրողներ և տեղական այլ ներկայացուցիչներ։ Նախագիծը ֆինանսավորվում է Վրաստանում ԱՄՆ-ի դեսպանատան ժողովրդավարական հանձնաժողովի կողմից։ Նման հանդիպումներ անց են կացվում երկրի տարբեր տարածաշրջաններում, իսկ Սամսխե Ջավախեթիում այս հանդիպումը առաջինն էր։ Դրևնդելի չույնի շեխվեդրա, այս արիս ամերիկի սալջոս դեմոկրատիս կոմիսիս մխարդաճ էրիտ, դա էձղնեբա թեմաս ռելիգի սամշիտովը ռոլի։ Չույն խոլըն վիցիտ, թու դղեզ ռամդենատ ակտուալուրիա ռելիգի� ամոցտիլեմա, ռոտեսաց պիրիքիտ խտեբա խոլմեր էլիգի ուրնիա դագեպսը կոնվլիկտիս գաղույույույույույույույա, մագրամ մեր դարձմուն է բուլիվարոմ, դղես իսրելիգի է բիրոմ լեպիցակարյան ծարմոտ գենիլի, ձալիան դիդի իստորի ուլի գամոց թիլեբա, շույդոբիանի ռոլի շիասուլոն թավյանտի խալխեպիս իստորի ասադա գամիթարե պաշի։ Սամցխե Ջավախեթի շիպ իրվելադարիս շեխոդրը բիտագեկ միլիա պատումշի սադաց ծխովրոպս Սակարթոլուս մուսլիմի մոսախլեովա, սեխոդրը բիտագեկ միլիա պանքիսի սխեովաշի, սադաց ծխորով Սակարթոլուս կիստի մոսախլեովա, ոլ այմ ռեգիոնշի, սադաց չույն կավս գանցխով է բուլի էթնիկ ուրի դա ռելիգի ուրի ջգուպեպիս արմոմատ կեն լեպի, ոլ գան վապիրեպ թմատտան շեխոդրեպս։ Չույն վարդ Սակարթոլուշի, չույն վարդ Ջավախեթի, սադաց սոմխուրի մոսախլեով բացխորովս, սադաց ստումրիստույս կարեպի գովոլթույս գիա, չույն կարսարավիս արբուկ էտավ, տրասակորվելի է վիսաց ինտերեսիակս, ուելաս շեղուծլիարով մովիտես, սամտուխարոտ արսեպով են ռելիգիուրի օրգանիսացեպիրով Այսօրվա հանդիպման թեման էր կրոնի տերը խաղաղության պաշտպանման համար։ Հանդիպման ընթացքում փորձագետները կարևորեցին միջեկեղեցական խաղաղ փոխհարաբերակցությունը, որպեսզի ինչպես իրենք նշեցին, կրոնների միջև եղած տարաձայնությունները խնդիրներ չստեղծեն, իսկ եղած անհամաձայնություններն էլ լուծվեն խաղաղ երկխոսության ճանապարհով։ Հոգևոր հայրերը շնորհակալություն հայտնեցին, որ կազմակերպվել էր նման հանդիպում և պատասխանեցին, որ քրիստոնյական եկեղեցին պատկանում է հենց իրեն Հիսուս Քրիստոսին և որի հիմնակարը սերն է ու խաղաղությունը և պետք է ապրել Քրիստոսից տրված սիրո ու խաղաղության մեջ։ Փորձագետները պատասխանեցին նաև ներկաների կողմից առաջադրված մի քանի հարցադրումների։ Հետաքրքիր երկխոսության համար շնորհակալություն հայտնեց կրոնների միջև էթնիկ հարաբերությունների կենտրոնի ղեկավար Լեյլա Ջեջելավան։ Թաղոչեմ լետ ինտրատ մեղա սապ պրեմեր մինիստրատը մուշողովտի, մինիստրատը կացխոպավիցի խեսխուլեպաշի, � Ամտով խոլան է ծուլոպտրով, խոլաս ինտերեսը միխոս դապակոպելեկով, չոս առասեմովս մագատյատը ագաս ուպիրատեսի մոգալակիս, ուղեք է միտեղ աշետ առապետց խոլաց խոլաց Ես կասել, որ աշխատել եմ իրեկ պրեմիեր մինիստրի հետ և կարող եմ հաստատ ասել, որ մեզ համար կարևոր է ծանգացած անձ, կապչում ինքը, ինչ հավատքի է, ինչ այսինքն ծանգացած անձ մեր կաղաքացի, մեզ համար շատ կարևոր է, մեզ համար չագա ինչ-որ պրիվիլի գրովանի կարևոր կաղաքացի և ոչ կարևոր կաղաքացի, մենք բոլորին
հավասար է բոլորը մեզ համար և բոլորը մեզ համար հավասար կարևոր են։ Մեր թուպիտ խոյպի ավարգակ տավարշեր կացգան թտավս, չորձ դիտեք զագվակ սկասավներին պիլիս ամդե, մեմ ինգա ձալիան դիտի դգուցպելի մատլոբը գիտխետվի, թա ուտք են կացրով մոխոդի, մամա Ալեկսանդրես, մամա Անտոնս դիտի մատլոբը, դա թխադիա չորձ մխսնելս տարջի մանց ձալիան դիտի Ուկե ձալիան դիտի շոմակասցի էտ նապրուլ էտ ամաս ձալիան մապասեմ դիտի մատլովա, դա այսի թուտ կենց չեմ թյս բիրադատ ձալիան սայն հերեսոտ ուտղետ դարջեպա ես տղե, ձալիան Սասյանում նորի ոշեխոդրը, թուտ կենց Հայմ է դակճատ ամշեխոտրի դար, դա Հայմ է ինտարեսի չույն ձավիր ձարը, ձալեն գամ է խարտեպա, խոլը գիտև էրտխել մատլովա, մատլովա բատոն պահատաս, բատոն լատոսրում, իկնոն չույն տան էրտատ։ Ապավ